Օգնական շնորհակալություն ձեզ մոտեցումներ ներկայացնելու համար։ Ես վերջերս կենտրոնական բանկի հետ մի թեմայով եմ անընդհատ քննարկում ալինում, ինձ հետաքրքիր կլինի ձեր կարծիքը։ Հարց առաջի, սա դրամ-դոլար վարկագիծն է։ Այս տատանումները, այս կետը, սա դեկտեմբերի վերջ 18 թվական, հունվար 19 թվական։ Տեսնում ենք, որ ցնցումների մեջ է, սենց վոլատիլություն չկա։ Ես կուզեի հասկանալ ձեր մոտեցումը, ձեր փոխանցել ձեր բացատրությունը, ինչի է դրամը 18 թվականի դեկտեմբերից իրան սենց պատեպատ տալիս։ Սա առաջի հարց։ Երկրորդ հարց, պոնկտան, այսօր ես վերցրել եմ, նայել եմ Հայաստանի կամական բանկերից մեկը, ասկան առաջինը այդ բանկն էր, այդ բանկը բացեց։ Ուրեմն տարուց տարի ու կես ժամկետային ավանդները, մինչև 100 միլիոն, տալիս է 9% ավանդային։ Համարժեք դոլարի վրա տալիս են 3,5%։ Դա նշանակում է, որ մի տարի ու կես հետո 380 դրամ ներդրողը կստանա 414.2 դրամ։ Դոլար ներդրողը կստանա 1,035 ցենտ։ Նշանակում է դոլարը, եթե մենք առաջնորդվենք տոկոսային չծածկված պարիտետի սկզբունքով, պետք է լինի 420 լումա։ Դուք ամենալավ ֆակուլտետն եք ավարտել մաթեմատիկական տնտեսագիտության մեջ։ Դա նշանակում է, որ այսօրվանից դրամը պետք է սկսի արժեզրկվել, այլապես մեր մոտ առաջանում է արբիտրաժային եկամուտի հնարավորություն։ Բայց այսօր առավոտյան բանկերը, որ բացվել են, մենք էլի տեսնում ենք դրամի արժևորման միտումներ։ Այս ֆունդամենտալ օրենքը ըստ ձեզ ինչու չի պահպանվում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եթե փոխարժեքի տատանողականության հարցը դիտարկենք, ըստ էության գլխավոր տատանումը արձանագրվել է ռուս-ուկրաինական պատերազմի մեկնարկից ի վեր, երբ որ հայտնի պատճառներով Հայաստանն ունեցավ արտարժույթի նշանակալիներ հոսք եւ դրանով պայմանավորված ուրեմն տեղի ունեցավ արժեվորում, ինչ վերաբերում է ձեր նշած մյուս հարցին, որը տոկոսադրույքների տարբերությունը ենթադրում, այստեղ շատ կարևոր հարց է ինչ տրամաբանությամբ այսօր լիկվիդայնության պահանջները բանկերի պարագայում տարբեր են։ Բանկերը այսօր, որոշ բանկեր, հիմնականում խոշորները, միջազգային ամենատարբեր ֆոնդերի, ֆինանսական ֆոնդերից ռեսուրսներ ներգրավելու հնարավորություն ունեն եւ այդ ռեսուրսները կարճաժամկետ են եւ բնական ու արտարժույթով են, հետեւաբար արտարժույթով բարձր տոկոսով ռեսուրսներ ներգրավելու անհրաժեշտություն իրենք չունեն, դրամի պարագայում լիկվիդայնության ներգրավման գործիքները բոլորովին այլ են։ Այսօր մենք երկրորդային ֆինանսական շուկայի մրցակցության մասով ունենք լրջագույն խնդիրներ, այսօր մենք դրամային իրացվելության տրամաբանության մեջ այլընտրանքային գործիքների կիրառման առումով ունենք լրջագույն խնդիրներ եւ արդյունքում նաեւ այստեղ պետք է հաշվի առնել պետական պարտքի գործոնը, պետական պարտքի ֆինանսների նախարարության գործունեությունը ֆինանսական շուկայում իր հետ բերում է բավականին բարձր տոկոսադրույքի մակարդակ պետական պարտատոմսերի առումով, իսկ դա այսպես ուղենիշային է կամ այսպես բենչմարքինգային է հանդիսանում ուրեմն շուկայի համար։ Այս իհարկե գործոններ շատ են իրենք իրականում, բայց հիմնական թիրախային գործոնները սրանք են, որոնք ձևավորում են այն իրավիճակը։ Իսկ թե ինչու դա համարժեք փոփոխություններ չի առաջադրում, մենք ֆինանսական համակարգում ունենք այսպես մի քանի հիմնական խաղացողներ, բանկային համակարգում չնայած մենք համարում ենք, որ բանկերի թիվը Հայաստանի համար միգուցե շատ է, բայց այնուհանդերձ առանցին շուկաներում ունենք համակարգը կազմավորող բանկերի էական դերակատարությունը եւ այստեղ կարելի ասել որոշակի ուրեմն սահմանափակ մրցակցության իրողություններ կան, ինչը շուկայական առանձի մեխանիզմների այսպես ազատ
եւ լիարժեք գործունեության սահմանափակ հնարավորություններ է ստեղծում։ Իրականում այո պատճառներ շատ են։ Քթան, ես ձեզ սա փոխանցեցի, ասում եմ, տատանողականությունը սկսվել է 2010 թվականի դեկտեմբերից։ Ռուս-ուկրաինական պատերազմը 22 թվականի փետրվարից է սկսել։ Ես ձեզ հարցնում եմ տատանողականության մասին, ոչ թե դրամի արժևորման մասին։ Իհարկե դոլար շատ եկավ, դրամ պետք է արժևորվի։ Հայաստանը դարձավ տրանզիտային կենտրոն։ Ես ձեզ հարցնում եմ տատանողականությունը, ոչ թե այս հատվածը, այլ այս հատվածը եւ մասնավորապես այս հատվածը։ Դրամը իրան պատեպատա տալիս։ Հասկանում եք, ես տատանողականության մասին եմ խոսում։ Մյուսը, ես ձեզ հարցնում եմ արբիտրաժի հնարավորության մասին, որը համարյա 3 տարի է գոյություն ունի։ Կոռեկցիան պետք է գա, ուղումը պետք է գա կամ տոկոսադրույքների վրա, կամ փոխարժեքի վրա, բայց մենք դա չենք տեսնում, այսքան ֆունդամենտալ օրենքի խախտում ունենք մենք Հայաստանում։ Եվ դուք սա մասին խոսում եք, գոնե ռիսկայնության մասին մի բառ ասեիք։ Ինձ հետաքրքիր է ամեն դեպքում ձեր մոտեցումը, ինչի է սա խախտվում։ Եվ ձեր պատասխանից իմ մոտ 3-րդ հարցը առաջացավ, որի հետ լրիվ ձեր հետ համաձայն եմ, ասում եք բանկերը ռեսուրս ներգրավելու հնարավորություն ունեն օտարերկրյա։ Լիովին ձեր հետ համաձայն եմ։ Քիչ առաջ 10 րոպե առաջ կառավարության ներկայացուցիչից իմ տված հարցն էր։ Բանկերը ունեն այդ հնարավորությունը։ Ինչի է կառավարությունը վերցնում պարտք, տալիս կենտրոնական բանկին, կենտրոնական բանկը տալիս է բանկերին եւ մենք չենք իմանում կենտրոնական բանկը ինչքանով է տալու իր շահառուներին։ Հա, բայց խնդրեմ առաջի 2 հարցը մի քիչ ավելի կարեւոր է, որտեղ դա ֆունդամենտալ խնդիր է։ Մենք ունենք ոչ թե արժևորում, որը հասկանալի է, մենք ունենք անհասկանալի տատանողականություն, ռիսկայնություն ունենք հսկա։ Շատ լավ, բերեք փոխադարձ հարցեր տամ, տատանողականություն ասելով ինչ եք հասկանում։ Քանի տոկոս տատանումն է համարվում տատանողականություն։ Ինչքան պետք է լինի դիսպերսիան, որովհետեւ դուք համարեք տատանողական։ Ինչքան եղել է, հիմա ավելացել է։ Ըստ էության նայեք, չէ, այստեղ պետք է մենք հասկանանք, հա, ասենք, ինչքան դիսպերսիան է համարվում, օրինակ, եթե ասենք, 1 սիգմայի տրամաբանությամբ դիտարկենք, 1 սիգմայի շրջակայքում տատանողականություն ինքը չի համարվում, որ այստեղ կա խնդիր։ Երկրորդը, դուք ինձ գրաֆիկը տվեցիք, այդ գրաֆիկում հիմնական առավել ուշագրավ անկումը, այո, պայմանավորված էր այն գործոնով, որ ես ձեզ նշեցի։ Իսկ եթե դուք ասում եք տատանողականությունը, ուրեմն մենք պետք է հասկանանք հետևյալը. տատանողականության որ մակարդակից սկսած մենք պետք է համարենք, որ շուկայում ունենք խնդիր, եւ երկրորդը կենտրոնական բանկը ըստ էության փոխարժեքի թիրախավորում չի իրականացնում Հայաստանի Հանրապետությունում, փոխարժեքը ձևավորվում է առաջարկի պահանջարկի վրա։ Հայաստանի Հանրապետության տնտեսությունը այո մեծ չէ եւ այստեղ այո ֆինանսական ռեսուրսների արտարժույթի ներհոսքը եւ արտահոսքը նույնիսկ կարճաժամկետ կարող է տատանողականության այսպես տվյալ իրողությունը ցուցաբերեն, բայց այստեղ գլխավոր հարցը տվյալն է տատանողականության, որ սահմանից են սկսվում նշանակալի ռիսկերը, որոնք կարող են խաթարել համակարգի կայունությունը։ Այն հանգամանքը, որ նշված ժամանակահատվածում ֆինանսական համակարգը ցուցաբերել կայունություն, նշանակում է այդ տատանողականությունը չի ազդել նշանակալիորեն ֆինանսական համակարգի կայունության վրա։ Նույն տրամաբանությամբ, ասենք, մարդու պարագայում, եթե նայենք, օրվա ընթացքում, ասենք, պուլսը տատանվում է, օրինակ, ասենք, 70-ից 90 տարբեր պատճառներով։ Կան սահմաններ, որից գերազանցելու կամ իջնելու պարագայում դա լրջագույն խնդիր է առաջանում։ Հիմա մենք պետք է հասկանանք, որն է այդ սահմանը, այս դեպքում ձեր նշած գրաֆիկում եւ եթե նաեւ հաշվի առնենք կենտրոնական բանկի նշված ժամանակահատվածում ֆինանսական կայունության հաշվետվությունները, մասնավորապես փոխարժեքի տատանողականությունը չի ընդգրկել այն սահմանները, որը որ որոշ բացառություններով իհարկե մենք համարենք, որ ունենք ֆինանսական անառողջ համակարգ, բանկային նաև անառողջ համակարգ։ Մյուս հարցը, որը դուք տվեցիք արբիտրաժի հնարավորության եւ ռիսկերի, այստեղ ուրեմն հարցը հետեւյալն է, այո, բանկերը ցածր տոկոսով արտարժութային ռեսուրսներ ներգրավելու հնարավորություն ունեն, բայց մյուս կողմից վարկային
տոկոսը, արտարժութային վարկի տոկոսը բավականին բարձր է եւ այո, ես ուրեմն շատ երկար կարող եմ այդ թեմայով խոսել, խնդիրը հետեւյալն է, որ բիզնեսին վարկերը տրվում են հիմնականում արտարժույթով, արդյունաբերության ոլորտում, շինարարության ոլորտում, վարկերի, պարոն Խաչատրյան, կառուցվածքում, արտարժութային, ասենք արդյունաբերության տրված վարկերի կառուցվածքում գերակշռում են արտարժութային վարկերը։ Ուրեմն շինարարությանը տրված վարկերի կառուցվածքում 2/3-ը կազմում են արտարժույթով տրամադրված վարկերը, ընդ որում վարկի տոկոսադրույքը բավականին բարձր է։ 8-ից, եթե մենք բիզնեսը դիտարկենք, ինքը բավականին բարձր է, այսինքն այստեղ ուրեմն մենք ունենք հետևյալ խնդիրը, դրամային վարկերի պարագայում այո բանկը ռիսկը գնահատում է բավականին բարձր եւ առանձին ոլորտների պարագայում գերակայությունը տրվում է արտարժութային վարկերին, ինչը ֆինանսական համակարգում այդ դիսոնանսն է ձևավորում, որը որ այո ձեր բարձրացրած խնդիրը ինքը իրականում խնդիր է։ Այնպես չի, որ սա վկայում է արդյունավետ աշխատող ֆինանսական համակարգի մասին։ Այստեղ անհրաժեշտ է նոր գործիքներ ներդնել, անհրաժեշտ է ներդնել մրցակցությունը խթանող համակարգեր, որոնք ու նաև համակարգեր, որոնք բանկերին կհարկադրեն մրցակցել լիկվիդայնության համար, ինչը որ այսօր տեղի չի ունենում, ինչ վերաբերում է երրորդ հարցին առայն, որ կառավարությունն ինչ է վերցնում, ըստ էության ամեն բանկ իր բիզնեսն է իրականացնում իր կոնկրետ ռիսկի ախորժակի շրջանակներում վարկերի տեղաբաշխման համար ունի իր գործընկերներ, ռեսուրսներ է ներգրավում, այդ չի նշանակում, որ առևտրային բանկերը 100%-ով կարող են տեղավորվել կառավարության գերակայությունների տրամաբանության մեջ։ Կան ոլորտներ, որտեղ որ կան կառավարության տեսանկյունից գերակայություններ, բայց որոնք կարող է առևտրային բանկի բիզնեսի տեսանկյունից հետաքրքրական չլինեն, եւ այդ ոլորտները իրենք չվարկավորեն եւ կառավարության առումով նպատակարարման լինի այստեղ ավելի պրոակտիվ քաղաքականություն իրականացնել, ռեսուրսներ ներգրավել հաջորդի վարկավորմամբ։ Շնորհակալություն։